Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության ձեռնարկած օպերատիվ հետախուզական միջոցառումների արդյունքում տեղեկություններ են ստացվել մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնությամբ իշխանությունը յուրացնելու նախապատրաստություն կատարելու մասին։ Հանցագործության մասին պատշաճ հաղորդման հիման վրա Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի պետության սահմանադրական կարգի հիմունքների և հասարակական անվտանգության դեմ ուղղված հանցագործությունների քննության գլխավոր վարչությունում նախաձեռնվել է քրեական վարույթ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 43-419-րդ հոդվածով։ Հետաքննության մարմնի հետ ակտիվ և արդյունավետ համագործակցությամբ կատարված մեծ թվով քննչական գործողությունների, այդ թվում շուրջ 3 տասնյակ խուզարկությունների, հարցաքննությունների արդյունքում բավարար փաստական տվյալներ են ստացվել այն մասին, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ ՍԳՆ, ԱՅՆ, ԱՀՆ, ԵՍՆ, ԱՍՆ, ինչպես նաև Լեռնային Ղարաբաղի նախկին բնակիչներ ԱՄՆ, ԱՍՆ, ինքնությունները դեռևս չպարզաբանված այլ անձանց հետ նախնական համաձայնությամբ խմբի կազմում կատարել են իշխանությունը յուրացնելու նախապատրաստություն, դիտավորությամբ ստեղծել են Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթելու, բռնություն գործադրելու և բռնություն գործադրելու սպառնալիքի միջոցով Հայաստանի Հանրապետության կառավարության լիազորություններին տիրանալու համար պայմաններ։ Մասնավորապես, նշված անձին նախնական համաձայնությամբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը զավթելու նպատակով վարձատրության յուրաքանչյուրին ամսական շուրջ 220,000 Ռուսաստանի Դաշնության ռուբլի վճարի դիմաց Ռուսաստանի Դաշնությունում երամսյա հավաքներ անցնելու և դրա ընթացքում նոր ծանր զինատեսակներին ծանոթանալու, դրանց կիրառման հմտություններ ուսանելու, ապա Հայաստան վերադառնալուց հետո մարտական հերթապահություն իրականացնելու, ինչպես նաև գիտելիքները այլ անձանց փոխանցելու պատրվակով 2024 թվականի ընթացքում հավաքագրել են Հայաստանի Հանրապետության մի շարք քաղաքացիների և Լեռնային Ղարաբաղի մի շարք նախկին բնակիչների։ Հավաքագրված անձինք ՍԳ-ի, ԱԵ-ի, ԱՀ-ի, ԵՍ-ի և ինքնությունները դեռևս չպարզված այլ անձանց կազմակերպմամբ տարբեր խմբերով մեկնել են Ռուսաստանի Դաշնության Դոնի Ռոստով քաղաք, ապա Ռուսաստանի Դաշնությունում գտնվող նրանց հանցակիցների ԱՍ-ի, ԱՄ-ի, ԱՍ-ի և ինքնությունները դեռևս չպարզաբանված անձանց կազմակերպմամբ փոխադրվել այլ վայր։ Այնտեղ անցել են նախնական ստուգումներ, այդ թվում Պոլիգրաֆ սարքի միջոցով պարզելու համար նրանց անձնային հատկանիշներն ու քաղաքական հայացքները, առանջությունը Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների հետ։ Նախնական ստուգումից հետո հանցավոր խմբի անդամները հավաքագրված անձանց տեղակայել են ԱՍ-ի ղեկավարմամբ գործող Արբատ անվանումով ռազմաբազայում, որից հետո նրանց հետ անց են կացրել վերջիններիս արդեն հայտնի զինատեսակներով փակ տարածքում շենքի ներսում մարտ վարելու պարապմունքներ։ Բացի այդ, նրանց հայտնել են, որ վարժանքների նպատակը Հայաստանի Հանրապետություն վերադառնալն ու գործող իշխանությանը հեռացնելն է, հնչեցնելով այդ կերպ Հայաստանի Հանրապետությունը մաքրելու և փրկելու կոչեր։ Հավաքագրված անձանց մի մասի կողմից այդ հայտարարություններին ընդդիմանալուց և Հայաստանի Հանրապետությունում նախապատրաստվող զինված հեղաշրջմանը մասնակցելուց հրաժարվելուց հետո ՍԳՆ և ԱՅՆ մեկնել են նրանց տեղակայման վայր և առաջացած դժգոհությունները վերացնելու հավաքագրված անձանց պատրաստումը շարունակելու նպատակով փորձել են ձևականորեն հերքել դրանք Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը զավթելու նպատակով կազմակերպվելու փաստը։ Սակայն հավաքագրված անձանց մի մասը հրաժարվել են մասնակցել վարժանքներին ու վերադարձել են Հայաստան, իսկ ՍԳՆ ու հանցավոր խմբի մյուս անդամները հանցագործությունն ավարտին չեն հասցրել Հայաստանի Հանրապետության իրավապահ մարմինների կողմից հանցագործությունը բացահայտվելու պատճառով։ Նշված արարքը կատարելու համար քրեական հետապնդում է հարուցվել 7 անձի նկատմամբ, նրանցից 3-ը ձերբակալվել են, իսկ 4-ի նկատմամբ հայտարարվել է հետախուզում։ Ակտիվ միջոցներ են ձեռնարկվում հանցավոր խմբի այլ անդամների նույնականացման ուղղությամբ։ Ծանոցում հանցանքի համար մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։